բայց եւ բոլոնիզը դեմ ես բոմժիկ դերսիկա ու մենք շանակ մենք մեջ արկածները ժողովուրդս բայց արդեն պլաժում տակ ես մի ժամը սպասում անգելնեին որ շոյը փոխի դուս գա հա շատ սիրուն անգելինիչկա ի՞նչ փոխվավ բայց ու պրինցիպի նկատեցի չէ բայց շատ սիրուն է բայց բաբշե ջմջոգում ի՞նչն է փոխվել տիպը ես ինչ անում շատ իրես բանա փոխվե բաբշե չեմ նկատում ի՞նչա փոխվե հլը մեատեք ասես նո մի քիչ գոնե բան էլի տիպը այդ հուշում ուշադիջն է դա բաբշե ջմջոգում հազում եմ ինքդ գտի դա դզես պրոստը դա բաբշե չեմ նկատում ինչա վայ դա չեմ տենում ես ինչ չեմ ոչ մեկ չի տենում ոդ ես ինչ անում շատ ես դա կարոչ չեմ տենում բայց շատ սիրունա ոդ կակայվար որ մի բան փոխվեց շորից վրա շորից վրա այս կապուտ գետիկն ավելաց էդի չասեսա խնդրեմ էդ էլ ուժս պրոստը նո լոգիչնա շատ սիրնա կարևորը ճիշտ է ես ոչ միայն նո հանձնում եմ բաբշում ես չգիտեմ ի՞նչն է սիրում բայց կարևոր որ սիրունա դու ին վրա նայ ասենք լնե կոնկրետնի ասենք պլյաժի շորը քոնը գոնե շորտիկից բանի շո ա շորտիկ էս հակ դա ոնց որ վեշնիջ դու ասենք շորով պարապի հա պայման կպարապեմ կարոչ ժողովուրդ ինչ եզում ասեի ձեզի ոչմ փողերի մոմենտով ձեզի արի ասեմ գնացինք բանկոմատ եւ բարձվեց ինչ ժողովուրդս որ ոչ մի Վիդուրակի, վիդուրակի, ես ինչ եղավ, են զուս նուրը, տտզըց, ասա մատել ենի, մեկ չասս ընգավ գետին, մեկ չասս ընգավ, էյ սուվա, պարձս, պարձս, ես ասի զուս ընգավ, տզզըց, ասա վերևից մատել ենի, այ աննորմալ, դուր գոյություն ունի, կարած Կարոչի նայք ինչ պրոբլեմ ունեմ, ժողովրդին էլ է եթե ասում, ոբշմ մենք չենք կարա փող ունենանք ստեղ, որովհետև բանկոմատը ռուբլի չի մաներում, իսկ ոչ մեկ ստեղ ռուբլի չի մաներում, որովհետև սաղ 100-երորդ անգամ են գալից ով կոպիտ ասում ենք, առաջին ու սաղ իրանց հետ եվրո բերել են, դակ շտո մտացեք ինչ պտի անենք, դես ինչ հավեսա, հա շատ հավեսա, մի հատ էլ վերևից ասեն շիմպանզեները են գնում են երկրորդը, բաբշե տոպշիկա գիտես, դակ վարդ առաջարկի ինչ փող, ինչ ոնց կարելի փող աշխատել, ստի մենք ստիված պտի փող աշխատենք, եկել ենք հանգստանալը, բայց պտի փող աշխատենք, որովհետև վիզիտիլի ռուբլի չի մանում ապարատը, ոթե չէ սոված ենք մենալու կագբ, դե կարանք ձուկ էդ հանգ բռնենք, դա ձուկ բռնենք, էդ այդքանը չդզնյակ հասկանում ես, ով ծով ովկենոսը կողջ նու չթույլ տրվող ծկներ կան տուդիմ սյուդիմ եկեք կակոսներ հավաքենք ծախենք կակոսներ դզց մարդիկ եկել են այստեղ կակոս որ հավաքենք իրանց վրա ծախ նու էդ էլա վարիանտ բայց դա պետք է ճիշտ հավաքես ընդը պետք է կոկտեյլ սարքես ոչ վիկա էլ ուտասենա լուբայ մեկը կարելի թա փոքի էլի ծառը կդրենք ծախենք սուսուս մնա խնդրում եմ ծառերը կդրես ծախես ոտես մենք կեթանք միանգամից բանտ ոտ մագդագասկարի թեկուս էլի ծով ու լան պրինցիպի տակ ուրեմն գիտեք ինչ եմ ես մտածում նայք ուրեմն գիշերները ես ըն որ ասացի հելնում եմ մանգան ոբշմ գնացի պլյաժ ստեյջ երեւում բայց պլյաժը ինքոմը հենա մի քիչ երևում է կարոչի բանկա մայակ ճոգիր մայակ իսկական կա այդ մայակի մոտ գնացի լողանալով դժվար չէր մի հատ կաստյուրա վառվում երեքվանից ոչ մեկ չկա առաջարկում եմ տուր ինչ ասի դե տուրիստներն էլ եկել են ստեյ ինչ փողը ինչ անելու կամուն տան ու կարաշի նայ ճոգիր փողովը կաստը վсё արդեն խաչես քաշել փողերը ասես տես ծախսելես ու բեմս եվրով կարանք ծախենք ասենք 20 Եվրո, ինչ կան բանկ թալանենք, դա դուրակ կակոյ բանկ թալանենք, ուզում ես նավսիկ դա մտանք ստե, բայց ինչ ես պատմելու, դա մի բանկ հորինենք ինձի չգիտես, ասա մի հատ ինչ մայակ կա, մի հատ մայակ, ասենք զուս ինչի մայակ, մի հատ անունը ասա ինչ մայակ, ինչ մայակ, հոգիների տուն է եղը, հա հոգիների տուն է եղը, ավելի հետաքրքիր մայակ կարա լինի, ասենք ինչ մայակ, ինչ, մի հատ անունը ասեք, Լուբայան անուն, մի հատ ինչ հետաքրքիր անուն, ասենք ինչ-որ մայակ ու դեմայակ Հա, մայակ ու դեմայակ ասեն, կորինակի համար, ոչ ճոգի, դա չէ ինձ մեկ իշնենք reception, մնում աս աշխատող անդե չէ լինի, ու արդեն կսկսենք ոնց որ բանը, դուք էլ փողերը կհավաքեք, կհավաքվենք հետո, կայֆ կլինի, վսյո դավե գնացինք, դեյակս, դզեց, ու մյուս անգամ խնդրում, վերևիշտ ծխկվեք երիները, ուժս էր էտի պրոստը, դեյակս, վսյո, 111-ը մերն է, 112-ը ձերին է, լագիչն է, վսյո, եկեք լիվտով, պրինցիպի, վսյո, բեմս, առաջինը սխպում ենք, այ, բնեք սխպում, այսքն, ո, բարև ձեզ, ո, հելի ես տղեն, հե, դու չո, հա, ես պրոստ եկել ես, հելո, ասում եմ չեսում, հելո, հելո, մայ ֆրենդ, հելո, դակ, բարև բրատխ, տուր ենք ծախում, ինչ ասիշ, տուր, թազա տուր, ոնց որ գալիս ես, մայակի տուր, բեմս, ընդե, տուր,
տուր, конечно, տուր։ Ուզում եմ 20 եվրո, ընդհանրապես 20 եվրո քեզնից, այդքան բան։ Միանգամից գնաս ես բեմս, տուր ընդդեղ գիտես ինչեր է ելնելու, вообще ունդե։ Բա յամեն, բա конечно, конечно, ну давай 20 եվրո հայես, ну դա, ասես անգլիանա, էս ինչա։ Էս ինչ փողը։ 100 ռուբլի չէ, եվրո։ 20 եվրո։ Ես 100 ռուբլի ասեմ։ Ne, անկո ռուբլին քեզի 20 եվրո։ Դա ես պրոստա ռուբլի։ Հետո եվրո տամ։ Ահա, վո։ Չիվո։ Էս ձեր եվրոնը։ Ինչի ասեմ սպիտակ։ Նու փրին պամպտի գրացելներ։ Նու էջից գրացելներ։ Տենց է մեր մոտ։ Ահա։ Նու պրինցիպի ձեր մոտ ենք ծախսելու, так что դուք մտածեք ձեր մոտի եվրոն։ Ու լադը պրինցիպի, так էսի չա ուզում ես մեր ֆրենդը։ Ինչ ասում։ I went you. Ah, կարա տուր ուզես։ Տուր, տուր, my friend. Yes, yes, very, ոնց ասեմ, ասենք, very interesting tour, էլի ջոգիչ, about Mayak, no, Mayak, պրոշտ չգիտեմ անգլերեն ոնց է, only 20 euro, էլի, what, 12, only, ահա, դավա էլ, կցի, լտենակ, ահա, նու, դավա էլ, կցի, նու, give, yes, կու, ծավա տանեմ, how many, նոր ասի, մարա, 12, 20 20 20 20 20 20 20 again 20 ոնց որ էլի մի հատ էլ 20 ասի ջոգիր 40 ալեմ հեսա ինչ ալեմ yes go ահա всё ջոգիր քերինք մետ так всё գնացի պլյաժ պրինցիպի լարվելեքստե որինչ ուտես այտենց հաստացում կա գբի ոտ սաղից վեկալում ենք մի քիչ ավելի շատ քանակություն ոտում իսկ այնակ всё վարծուս կողից սաղին ասեք ջոգիր որ տուրա всё եկե go to the beach вот типа пляж էլի давай գնացինք են հեն շատ լավ ո տուրեր բայց ես այն է քաշկից օ տեսա այդ եվրոն ինձ ես տալի իր երետ այդ մենք տուրն կասես ինչ տուր այն մայակն այսս այդ մս նայսս պրիատի մայակա ինչ մայակա հեսակա պատմեմ так что давай 20 եվրո ընդամենը всё հեսի ձեր ման ինչ եմ մատ կոֆեի փոխը հա всё 80 արդեն ենք ստեյնովեր խաղում այնովեր խաղում պրինցիպ ոչ մեկ չի խաղում խնդրեմ գլխից չթռնեք так զելով էլով կա ինչ մարդ կա так դու մեր մոտ կա ծերկոտ նույն դեմքի ծարա այդ տախբերներ եք դուք давай օ ահա օ դուք ուզում եք давайте տավիկ դա не брат ух ну рублёв чини ага всё так 120 евро մոտներս հա օ դու էսի երկրորդ դեմքնա օ Bam, 140 евро. Так, дуэль. Ну, в принципе, дуэль. Все. Ինձ դա զած այդ մոմենտը. Հավեսա լինելու։ Վայ, գնացինք։ Всё, կարոչի։ Անznակազմ, ուշադիր ինձ եք լսում, չեք խփում ոչ մեկի, թե չէ դիսֆալիֆիկացիա ենք անում։ Ну, короче, я стенс баре տենց է չսովորեցի, այնպես ես դու թռնեմ գլխին։ Ладно. Всё, գնում ենք ուրեմն դեպի տուր։ Давайте. Դեպի маяк, ոնց որ ասում եմ, вот стоит ассент. Black Mango, փո անգելինը չկա, տեն չեն ասում, պրոստը my friend, ինչ է այդ մարդանը, John էր, Johnny էր, Black Mango, ուժս, հա, տես պեջի, հա, վսյո պրինցիպի, նու, նայեք, կարանք մենք էթանք իմը նավակով, կանք կարանք մեր նախկինների նման ժողովուրդս, լողանալով էթանք, ով ուզում է իհարկե կարա լոտկով, բայց ես առաջարկում եմ, որ սաղովի լողանանք, հենա նայեք ինչ լավա ձեր մոտ ստացվում լողանալը, հիմա կլողանանք պրոստը ու կբարձանանք, արդեն ես կսկսեմ պատմություն այս մայակո, դե մայակի, ու դեք դուք ça un peu man helek vor chkhxtavek vonts vor asma vorte vor chkhxtavek printsipi heto tor khatsa tor pogh tavelen poizey bayz de vor chkhxtavem printsipi etkan e priyatni chilni tak ehe helum ek steg tak steg tishtayre kelersens met khanti a es es kom ek gali es kom ek gali sarten bem vsyo helank steg vsyo hima vosh mi bani chek kptum yes ksem nor arach etank vot kayn ek steg yes ksem arten patmutyunem tariner arach ais mayaka karotsvel e hin ապորիգենների կողմից, հա, իրանք ապրում էին այստեղ ու կառուցեցին այս մայակը, ինչի համար փրկությունն է, վի պսիխ զուստ պսիխ զուստ զուստ, դե մամա վարվում դա ծեց մի րոպե, ես էսի լոչի մեծ ոնց ասմա կործնեմ, ոտ տակտ, ոտ ծեց սև մարդումը տնգավ սև ուգլը, my friend. Ладно, в принципе. Вот. Ха, ինչ էի պատմում. Вот, էս իրանց փրկություններ. Ինչ փրկություն? Փս ինչա աստեկների կողմից այդպես պատմեմ օքեյ ուշքի աբորիգեն չկար աբորիգեն այդ վախտները չկար աստեկներ կային ո՞տ աստեկները ժողովուրդս կառուցեցին այս մայակը ինչի համար փրկություններ իհարկե նրանց համար փրկություններ էսի որովհետև ասում են վերտալյոտները ինթերը հասկանում ես այդ վախտով այդ վախտը ոչ մեկ վերտալյոտ չունի բայց ինչ որ մեկը ուներ պստելիկը կռիվներ են եղել
Աստելի կկրվ, դտասաց այ աղջինս իսկ լավ բան գիտես։ Հոշեմ, ակրիվներ էր լում, ասկան ես վերտելյոտով, բեմս, կալի, ստուդիմ, ստուդիմ, ու ես մայակով, իրանք արդեն տենում էին, ասկան ես վերտելյոտը որ գայս ես լույս էին վարում վրեն, շոֆրը տենում էր, մենք համ ծնգնում էին ջուրը, ջոգիր, ու դրա համար իրանք արդեն լավ էին լինում, բայց ավելի դժգիր պատմություն կա, եկեք անցնենք ներս, ոտ աստեղ կանգնեք, մտեք աստեղ կանգնեք, պրինցիպի չենք բարձանում վերև, կանգնում ենք, էհե, ասում են, որ տարիներ առաջ աստեղ ինչ ա եղել, աստեղ ոբշմ եղել ա մի հատ մարդ, անունը եղել ա 1946 թվականին մտանք Բեռլին, ա, նույնիսկ զուսնա մտավ Բեռլին, հա, իսկ մենք Պապս գիդեր, պապս գիդեր, դե մետ անուն ասա, էտ մետ մարդու անուն ասա, մետ սա ճահել տղու անուն, վաղո, դե չմբ, կկոյ վաղո, դի դուրրեք, լատնը պրինցիպի, ահա, ոտ, կա, ոչմ, հեկեք ես ես սենց պատմեմ, ոչմ, նայստը, իրանք, բայց պախկվելու տեղեր կար, չէ, ու հենց հիմա մենք իրար հետ քիչն ենք միատեղ, որտեղ որ պահվում էին կախարդական դելֆիններ։ Իհարկե իրանք էլ չկան մահացած տեսակներ են, բայց այստեղ պրոստը պահվում էին այդ կախարդական դելֆինները։ Դու այստեղ պատերը տես, արդեն փդածա պատերը, շարած էին ոտ ու այստեղ պահվում էին այդ ամեն ինչը, բայց ոնց որ ասում եմ, չեղավ, էլ դելֆին չկա, ոչ մի բան չկա, ու կակբեի ժամանակներ դանցան, դելֆինները վերացան, ինչ ասում, Գերմանիայում մի հատ էլ տեսակի մնացել, հա, մի հատ Գերմանիայում մնացել է, տեսակին էդ էլ, էդ որդուցա մնացել, լավն պրինցիպի, հիմա դուք ինձ կասեք սակ գիդ մեջ, ես սակ գիդն եմ, էլի, կասես է մի սաղ լավա, բա ոնց են բարձացել վերև, արի ցույց տամ, նայ, առաջ եղել են այսենց դանդաղ աստիճաններ, եկեք բարձրանանք, եկեք բարձրանք ու ես ձեզ պատմեմ ոտ, այսենց աստիճաններով սենց իրանք հելել են վերև, հելել են ամենավերևը, ու խիա իրանց մոտի աստիճանները սենց բարակ, չէ որ սովորական մարդկությունը արդեն հելել է լիֆտ, կամ ասենք լիֆտի տեղը կարող ասենք լեն աստիճան լիներ, ոտակտոտ, հելեք վերևը նստեք, ամենավերևը, ոտ նստեք, հանկարծ ստեղից չթռնեք, որտեվ եթե թռաք, ես վաս ու բիու պրոստը, հանգիստ նստեք, խնդրում եմ ձեզ, շնորհակալություն, ոտ, սասա որ ես վերանորոգել են, թե չէ, ու, հիմա դուք ինձ կասեք մի հատ բան հարցնենք իդ, բա որ ես ամեն ինչ այդքան հին թվերից եղել, բա ոնց ա պահպանվել, բան ենք արեսի, հասկանում ես, վերանորոգել ենք, դզել ենք եւ այլն, պահել ենք, զամջը, որ ձեզ ցույց տանք, ու ամենահետաքրքիր բանը, լինում է մի հատ տղա, ինքը այդ աստեկների գլխավորի տղեն ալնում, ոչմ, ինքը սիրում է ամեն առավոտ գա ստեղ, ու մի առավոտ գիշեր ավել, ճիշտ, մի առավոտ գիշերով, սենց հասկանում ես, գալիս ա վերև ու ինչ, վերտելուտներն անցնում են, ու մայակի ես աշխատողը, որ վերջնի լույս ա գցե վրեքները, չի գցում ու վերտելուտը, խփում այս մայակին, մայակի գլուխ տեսեք դեֆորմացված ա մի քիչ, խփում ու այս տղեն վերևից գնում ու լղկվում այն պեսոկների մեջ, ինչքան է որ տարօրինակը հնչում ու տխուր, ու դրանից հետո իր ընկերուին ամեն գիշեր ու ցերեկ գալիս աստե նայում ա վերևից ու նայում ա ոտակտոտ ու գոռում ա մայակ ու դեմայակ, այո ու գոռում ա մայակ ու դեմայակ, այսպես տխուր տրագեդիա չնի, ոնց որ ասում ա իստորիա, ոնց որ ասում ա էլի, հա ու այդտենց ամեն օր անու ու դուրեք պրոչը, չենք թռնում, կամ էլ 20 եվրո ու թռնում ենք, ով ա թռնում եք 20 եվրոին ձի տայս ենք, ահա ով ա ուժեղ, հոպ ձերի թռվ տակ տա, վայ, ահա 20 եվրո, հոպա տալիս եք թռնում եք, սյու, 20 եվրո տալիս եք թռնում եք, պրինցիպի շատ լավ ա տակ, նու դավայ, մի ամաչի, դավայ, ահա, սյու, նու պրինցիպի ես եք թռնեմ, ապա, կայվ, նու, պրինցիպի շատ կայվ ոտա, ոնց որ ասմա, տեսար վերևից թռանք, վախում եմ, դա վախենալու բան չկա, ոնց որ ասմա, այսովա, ես տեսել եմ, կրակազել ներ, որ դուք նորմալ թռել եք վերևից, տակ շտո հելակ ստեից, ահա, մի հատ էլ բուժոգնության փող են իզնից ուզում քերեն, տակ ես 20 եվրո, բեմպս, վսյո, ուվի պսիխ ես ինչքան 20 եվրո ինձ տվեցիք, որդուց ինձի 60, ես ոնց, ախ, անգելի նշկան, ու տե չը թվարիշ, այլո, ես տեսա, որ դու սնց արիշ, տակ, մի ռոպե, ում գրպանից ընգավ եկա եվրո, ու բյու վաս, ում գրպանից ընգավ ստեվ, պրինցպի ստեր, տսսեց արի ես ինչ կան ունեի, լանը պրինցպի մի ես կան ունեի, ես ուրիշ փողը չեմ ուզում վեկայան, որտև ձերնա վեկալեք, շնակայասյոն, տակ վարձ ու սանգելինա, վսյո, տուրը վերջացավ, ուսոյն ոչ մեկ չեք պատմի ես տուրի մասին, կայն որ ինքը գախնի տուրը շանհան, ոչ սյո, վսյո, թրանք, պրոստ եմի յուրանոս, դզից առա, սաղի փողերը վերցիք թրանք, նյա, նու, ես արդար մարդ եմ, 20 եվրո էլ աշխատեցինք անօրինական ձևով ժողովրդես, բայց այդ երկիր պատմություն էր, ինձ ես է զարմացա իմ սարկած պատմությունից, բայց պրինցիպի այդ երկիր պատմություն էր, ոտ տեկտ է, ոտ որիսի ճողլոգություն ձերբերեցինք, վսյո, լողացեք, ստե, վսյո,
Всё, քաղաքացիների, հանգստացեք, кайֆեր արեք։ Հենա, լսել եմ ինքոն, որ եթե մեզ կոլա են տալի, так что խորտեմ տալի, սա տեղթան ինքոն։ Իս դուք իմ գրուպայում եթե վեց դու շուտ արեք, դեմը շուտ արեք գնացինք։ Blackman good, ha good, good. Blackman auran kam asinkara Blackman chiara Jona. Так, всё. Ուխ, տղան է, կարոչի, մեկ էլ Անգելինա, գիտեք ինչքան փող աշխատեցինք, 20-200 եվրո, 200 եվրո աշխատել ենք, 200 եվրո, դա պրոստ բոմբա, սեմի կարանք ինչի փող ասես տանք, պրինցիպի մինչև հանգստանալներս հերիքա, բայց դա էլի մի բան կարելի է մտածել, կամ ես նայո, գնանք Դուբայ, կակոյ Դուբայ, հենա մենք գտնվում ենք, մայակո դեմ մայակի մոս, այսի կայթ, լան պրինցիպի, չո, առաջարկում եմ ենք համարներ ու արդեն հանգստանանք պրինցիպի, հավես անցկացնենք ժամանակը, ոտ ակտը ոտ, էտի մի 10,000 եվրո կլներ, չէ, նու, այդքան չէ, բայց մի 1,000-ի կարգի կլներ, այդ ճուգիր ին Ամերիկա, այն բան ներկցե, Ջոնը, ոտ, Բլեքմենը չէ, Ջոնը, ոտ, ինք ներկցելի, պրինցիպի, կարակ մոտի կլնեք, լա, պրինցիպի, վսյո, գնացինք հանգստանանք, իսկ դուք ժողովուրդս պրինցիպի դրեք ձեր լայքը, որտեղ մենք էլ մենք հանգստանալու վերջապես աշխատեցինք փող, իսկ դուք ձեր լայքը ու սպասեք հաջորդ մեր արկածների տենակ մյուս ինչա գալու գլխներից, ոտանգ էլ նա դու էլ ախպերական մեծ շորսիկ հակել, յո, յաղջիջան, այս շոքի ոնց էլ կարմի շալվար օգնեզ, յա զարմանում եմ, յա զարմանում եմ։